Եկին այսօրի հարցազրույցների ժամին շարունակում ենք ուշադրության կենտրոնում պահել երկրում մարկա իրադրությունը տեղի ունեցող իրադարձությունները։ Նախորդ շաբաթներին կառավարությունը որոշում է ընդունել պատերազմին մասնակից ուսանողների ուսումնական վարձերի փոխհատուցման վերաբերյալ, սակայն դրանից հետո որոշակի առնվազն ընդհացակարգային խնդիրների մասին է հայտնի դարձել։ Թե ինչ խնդիրներ են դրանք, կմանրամասնենք Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանի հետ զրույցի ընթացքում, բարիրեկո։ Նախ կառավարության նախաձեռնությունը տեղին է, այն նախատեսում է պատերազմի մասնակից ուսանողների 1 կիսամյակի վարձերի փոխհատուցում, դա սպասելի է, ադեկվատ աջակցություն է դա։ Կարծում եմ միանշանակ այն քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության անբնակիչները, այն հայը, ով իր հայրենիքի համար պատրաստ է վտանգել իր կյանքը, նա պետք է գնահատվի ըստ արժանավույն։ Եվ նման միջոցառումները ուղղված են նաև դրանց, որպեսզի կարողանանք մենք գնահատենք, այսպես ասած, գնահատական տանք ու փոխհատուցենք այն մարդկանց, ովքեր որ ամենակարևորը դրել են, իրենց կյանքը դրել են վտանգի տակ, հանուն մեր հայրենիքի, և այս միջոցառումը նվիրված էր հենց դրան, սակայն ունենք մենք ինչ-որ կազմակերպչական խնդիրներ։ Միջոցառումը առաջին հայացքից շատ լավ ու բարի նպատակ ունի, թեպետ և նախատեսված է արդեն 1 կիսամյակի համար, այստեղից արդեն սկսվում է խնդիրների շարքի, ինչու 1 կիսամյակի համար։ Արդյոք այդ մարդը պետք է իշ այդ մարդու հանդեպ մենք վերաբերմունքը պետք է ցույց տանք միայն 2020-2021 թվականի առաջին կիսամյակի կտրվածքով։ Մինչդեռ ապրիլյան պատերազմի մասնակից ուսանողներին մենք տվեցինք մինչև իրենց ուսման ավարտը ուսման վարձի մասնակի փոխհատուցում ստանալու հնարավորություն, որոշներին նաև ամբողջական փոխհատուցում ստվորներ 2016 թվականին, իհարկե 2016 թվականին նաև ուսանողները, այն ուսանողները, ում եղբայրը կամ ընտանիքի անդամները զոհվել էին ցավոք սրտի մարտի դաշտում, նրանք էլի ամբողջական փոխհատուցումներ ստացան ըստ կառավարության որոշմամբ։ Եվ մենք այսօր ունենք սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից սանձադրված մարտական գործողություններին մասնակից ուսանողներ, ովքեր ունեն մեր աջակցության կարիքը, եւ դեկտեմբերի 10-ին կառավարության որոշմամբ հաստատվեց մի աջակցության ծրագիր, որի թիրախային խումբը, այսպես ասած, թիրախային խմբում ներառված էին մասնակից ուսանողները, մարտական գործողությունների մասնակից ուսանողները, մասնակից մարտական գործողությունների մասնակցած ուսանողների ամուսինները, կանայք կամ ոչ միայն, նաև այն մարդիկ, ովքեր որ մասնակցել են եւ ունեն ուսանող զավակ։ Ուսանող զավակ, այո, օրինական ներկայացուցիչները, խնամակալները կամ որդեգրող հայրերի, եթե ունեն որդեգրող հայր, ով մասնակցել այդ մարտական գործողություններին, պետք է ստանան ուսման վարձի մասնակի փոխհատուցում, որի հիմք պետք է ծառայեր զինկոմիսարիատների կողմից տրված տեղեկանքը կամ մարտական գրքույկ, զինվորական գրքույկում նշված համապատասխան գրությունը։ Նո հասկանալի է, մասնակցել է մարտական գործողություններին այս օրերին, բայց մենք երբ արդեն հասնում ենք իրականացման, հա, գործնական իրականացման փուլին, այս աջակցության ծրագրին մենք հանդիպում ենք մի շարք խնդիրների։ Բազմաթիվ ծրագիրը լավ է հնչում, կարծես բավական բարի գործ է արվում, ճշգրիտ, ադեկվատ, կամ ինչպես դուք եք նշում, գուցե ոչ ամբողջական, ոչ այնքան էլ ադեկվատ օգնությունը, օժանդակությունը տրվում, սակայն տրվում է ի վերջո, բայց խնդիր կա հենց իրականացման մեջ։ Իհարկե, իրականացման մեջ խնդիր կա, հստակեցնեմ, թե ինչ մասով։ Այն մարդիկ, այն քաղաքացիներ, այն մեր հայրենակիցներ, ովքեր մասնակցել են այս վերջին 2 ամսում մղվող մարտական գործողություններին, նրանք գիտեն, որ կա կազմակերպվածության շատ մեծ խնդիր, թե որտեղից են գալիս այդ խնդիրները եւ ուր են տանում, դա այլ թեմա է, բայց որ կա, դա փաստ է ու դա բոլորս ենք տեսել։ Դրա մեջ հատկապես այս թեմայի շրջանակներում մենք պետք է առանձնացնենք այն, որ եղել են կամավորներ, ովքեր զինկոմիսարիատներով չեն գնացել, այնտեղ հստակ որևէ ստորաբաժանման մաս չեն կազմել, եւ հիմա նրանք չեն կարող որևէ հավաստող փաստաթուղթ գտնել, որ նրանք եղել են։ Տեսեք, կա 2 խումբ, կամավորագրվածներ
ովքեր իրենց սեփական քայլով են գնացել դեպի Արցախ, ու այնտեղ էլ զինվորագրվել են եւ կան զորահավաքով գնացել։ Կան զորահավաքով, ովքեր մասնակցել են զինկոմիսարիատներով։ Հիմա զինկոմիսարիատներից բնականաբար ցանոցում է ուղարկվում եւ տվյալ քաղաքացին մեկնում է զինկոմիսարիատի կազմով, հա, կազմում ընդգրկված մեկնում է ռազմաճակատ։ Այդ մարտիկ նույնիսկ այդ մարտկանց չի տրամադրվում տեղեկանք, պատճառաբանելով, որ դերևս չունեն պաշտպանության նախարարության նից հատուկ հրաման, որ իրենց թույլ տա իրենց լիազորի այդ տեղեկանքները տրամադրեն, որը կխոսի այն մասին, որ դուք մասնակցել եք մարտական գործողությունների։ Եվ մյուս խումբը, ովքեր կամավորական հիմունքներով են գնացել ոչ զինկոմիսարիատներով, նրանք ընդհանրապես չեն կարող գնալ դիմել զինկոմիսարիատներ, որովհետև զինկոմիսարիատը ընդհանրապես տեղեկություն չունի, թե երբ է գնացել, որ ճակատում ա եղել, հիմնավոր փաստարկ ապացույց չունի։ Իհարկե դա օբյեկտիվ պատճառներով է, որովհետև հասկանալի է, ենթադրենք Դավիթը գնացել է կամավոր հիմունքներով, մասնակցել է Ջաբրայելի զորամասում ինքնապաշտպանական գործողություններին, Ջաբրայելի պաշտպանությանն է մասնակցել, այնտեղ է փաստաթղթով իրենց զորագրել, զենք զինամատեր կստացել, բայց հիմա այս պահին Ջաբրայելի զորամասը գտնվում է Թշնամու տիրապետության տակ իր ամբողջ փաստաթղթերով, որոնք որ կորել են։ Հիմա որևէ փաստաթուղթ չկա, որ հաստատի Դավիթը եղել է այդ օրերին հետը։ Արդյունքում Դավիթը կարող է չօգնվել այդ աջակցության ծրագրից, իսկ ես աշտար է, թե ոչ, իհարկե անաշտար է։ Միաժամանակ կարող է օգտվել մի մարդ, ով որ ստացել է զինկոմիսարիատից ծանոթագիր, բայց փորձել է այս ու այլ միջոցներով շրջանցել, հա, չգնալ ռազմաճակատ, բայց այդ ծանոթագիրը միգուցե եւ կարողանա օգտագործել որպես իրեն փոխատուցում ստանալու միջոց։ Նրանց տվյալները արդյոք դատախազություն չունի։ Խնդիրը հենց դրանում է կայանում, իմ խորին համոզմամբ այս խնդիրը պետք է լուծվի ավելի բարձր մակարդակով, ըստ աջակցության ծրագրի այս փաստերի հավաքագրման եւ նույնականացման խնդիրը թողնված է բուհի վրա, բուհը պետք է ստանա դիմումները, հավաստող փաստաթղթերը ներկայացնի կրթության գիտության նախարարություն, որի հիման վրա էլ կրթության գիտության նախարարությունը պետք է փոխատուցում տրամադրի, բայց այստեղ բուհը մենք ստանում ենք դիմումներ, որոնք հիմնավոր փաստաթղթեր չունեն։ Իմ կարծիքով, իմ համոզմամբ այս հարցը պետք է ավելի բարձր ուղակում լուծվի միջ գերատեսչական մակարդակով, ենթադրենք կրթության գիտության նախարարությունը համագործակցում է թե դատախազության, թե ոստիկանության և ինչու՞ չէ նաև ազգային անվտանգության ծառայության հետ։ Հաստում ենք, խնդիրը պատերազմի մասնակիցների թվի ցուցակների ճշգրտման մեջ է, հասկանում ենք, որ պաշտպանության նախարարությունը որոշակի դժվարություններ ունի այդ ընթացակարգերում, բայց հարց է առաջանում, թե ինչու կառավարությունը որոշումն ընդունելիս հաշվի չի առել բոլոր հարցերը, դրան դուք բացատրություն ունեք, թե ոչ։ Ես խոսեցի այդ թեմայով, բնականաբար երբ մենք այս խնդրին բախվեցինք, ես անմիջապես զանգահարեցի նախարարություն եւ համապատասխան վարչությունից փորձեցի պարզաբանում ստանալ եւ ստացա հետեւյալ պատասխանը, որ մշակման փուլում մենք կանխատեսել ենք տվյալ խնդիրը, որ հնարավոր է տեղեկանքների տրամադրման խնդիր լինի, բայց այնուամենայնիվ, քանի որ ուսանողները հիմա սովորում են, մենք ու պահանջ են ներկայացնում աշտարացի, ինչու՞ չէ նաև, մենք որոշեցինք մշակել ծրագիրը, մինչև տեսնենք խնդիրը երբ կլուծվի, իսկ երբ խնդիրը կլուծվի, լավագույն դեպքում հունվար ամսվա ավարտին, այստեղ հարց առաջանում, իսկ ինչին էր ուղված այս ծրագիրը, արդյոք մենք մեծ հաշվով կարող ենք այստեղ հասկանալ, որ քրկերը հանդարտնեցնելուն էր ուղված, քրկերը հանդարտեցնելով այսօք մենք խնդիրը լուծում ենք ոչ, իսկ տվյալ փուլում, երբ որ մենք սպասում ենք մինչև հունվար ամիս, մենք էլի խնդիրը չենք լուծում, ուղղակի հետաձգում ենք խնդիրը, իսկ ինչ կլինի, եթե հունվար ամսվա վերջին էլ այդ հարցը չլուծվի նույնականացման հարցը եւ տեղեկանքներ չտրամադրվի, ինչ ալինելու, ինչպես միշտ թողնելու են բույի վրա այդ այդ բեռը ուսման վարձերի փոխարեն, այսինքն փոխհատուցումը վերաբերում է 2020-21 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակին, այո, բայց կրթության գիտության նախարարությունը այս ծրագիրը մշակելուց, կառավարությունը ավելի ճիշտ մշակելուց, որովհետև այս ծրագիրը միջգերատեսչական է ըստ էության, կրթության նախարարության եւ կրթության գիտության նախարարության եւ մշակույթի սպորտի նախարարության մեջ եղել, կարող ենք հեղինակ որպես այդպեսին կառավարությանը դիտարկել, չառանձնացնելով նախարարությանը, եւ քննարկման ժամանակ այս մարտիկ հասկացել են, որ այս խնդիրը կա, բայց փորձել են այնուամենայնիվ ծրագիրը մշակել դետալների վրա ուշադրություն չդարձնելով, սա խնդիր է մեր, եւ այս խնդիրը այսպես ասած կոտրվում է բուհի վրա, որովհետեւ բուն է ուղակի առնչվում, ուղակի շփվում ուսանողի հետ։ Ճիշտ եմ հասկանում, արագ ներկայացնել կառավարության անելիքը որն է, արագ ներկայացնել, հայտարարություն տարածել, ավելի կոնկրետ, եթե մենք ուզում ենք հասկանալ, հայտարարություն տարածնել, ստանալ ծափահարություններ, իսկ թե հետո ինչ կլինի, թե ով մեղավոր կլինի եւ ում գլխին կկոտրվի այս ամբողջը,
Դուժում են նաև բուհերը, այստեղ ի վերջո, եթե իրենք առաջին կիսամյակի այդ փոխհատուցման հարցը լուծված չէ, առաջին կիսամյակի վարձերի մեծ մասը չեն գանձվում ուսանողներից, այսինքն նրանք ովքեր որ հնարավոր շահառու են, այստեղ հələ պետք է պարզել ով է շահառու, ով շահառու չէ, բայց այդ պարզելու գործընթացն է երկարում, մուտքեր չունի բուհը, համապատասխան չափի մուտքեր չունի, ականհայտ դժվում է այդ ձգձգումների հետևանքով, դա հենց դա մատնանշում եք, դա անդրադառնում է բուհի նաև ձեր բուհի տարբեր ծրագրերի վրա, իրականացման վրա։ Միանշանակ, միանշանակ, տեսեք, դուք շատ լավ նշեցիք, որ այս ծրագիրը թողնելը բուհի վրա շատ մեծ խնդիրներ կարող է առաջացնել։ Եթե մենք գնանք մի քանի ամիս հետ, մենք հիշենք, որ համաճարակով պայմանավորված մշակվեց 14-րդ աջակցության ծրագիրը, որը ուղղացել ուսանողներին, որի թիրախային խումբ ընտրվեցին, չգիտեմ, տարօրինակ չափանիշներով բարձր առաջադիմություն ունեցող ուսանողները։ Միշտեր տուժվածները բարձր առաջադիմության հետ որևէ կապ չունեին։ Անունը դրեցին, խրախուսում ենք սովորող ուսանողներին, աջակցության ծրագրից օգտվեցին ոչ շահառուներ իրականում, ոչ իրական շահառուներ, կարևոր իրական կարիքավորներ եւ որոշ ժամանակ անց բուհին դիմեցին, բուհի ղեկավարության ուսանողական խորհրդին դիմեցին ուսանողներ, ովքեր իրոք կարիքն ունեին եւ բուհը իր վրա վերցված տարավոր սոցիալական պատասխանատվության զգացումից ելնելով կրկին անգամ այդ ուսանողներին մենակ չթողեց եւ հավելյալ աջակցություն տրամադրեց։ Նախորդ տարիների համեմատ բուհը տվյալ ուսանողներին տրամադրել է հավելյալ 55 միլիոն ուսման վարձի մասնակի փոխհատուցում, որի արդյունքում մենք միշտ մեկ շաբաթ առաջ տեսանք, որ ինչի հետ, որի հետևանքով մենք տեսանք, որ կրճատվեցին բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների ուսման վարձի փոխհատուցում տրամադրվող տոկոսի չափը։ Եթե նախկինում 19.5-ից 20 միջին որակական գնահատական ունեցող ուսանողները ստանում են 20% փոխհատուցում, հիմա ստանում են 15%։ Իսկ որտեղ ստացան, այնտեղ էլ տուժեցին, այո, տուժեցին, մի խումբը շահեց, մի խումբը տուժվեց։ Ինչի համար, որովհետև մենք խապվեցինք։ Նույն խնդիրը պրոյեկտվում է նաև այս։ Նույն խնդիրը ես ունեմ մեծ մտահոգություն, որ կարող է պրոյեկտվել նաև այս ծրագրի վրա եւ արդյունքում վերջում թողնվելով բույհի վրա, որը ուղակի անդրադառնալու է, չեմ կարող ասել թե ինչ ոլորտի վրա, միգուցե եւ դասախոսների աշխատավարձներ, տեխնիկական հագեցվածություն, թե չգիտեմ, լսարանային պայմաններ մեծ հաշվով ազդելու է մեր կրթության ոլորտի վրա։ Դա ցավով ենք դարձյալ հարցանագրում։ Շնորհակալ եմ, պարոն Ապոյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Զրուցեցի Երևանի Պետական Համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ապոյանի հետ։